Ռուբջան բարիոր, ո՞նց ես։ Ոնց պտիլ եմ արջան, շատ խառացավը տանը, մեզ շապատ օրեր ես անտեց կավի եմ ենքան մարդ հալում, սեմուշկա չրթելու ժամանակ չկը։ Հուբ, կյանայի հետ եմ պայմանավորված, բայց ոնց հասկանում եմ, նստելու տեղ չկա։ Սա մի բան կկազմակերպենք։ Նա արիստոկրատ դեմքով մարդուկ ընկան տենում ես, հարմարատ է։ Ռուբ ջան, իր սեղանը լինի լավ է, կարևորը նստելու տեղ լինի։ Հեսա տես ինչ ենք անում։ Ներողություն, էլի ինչ-որ բան կցանկանաք։ Ոչ, շնորհակալություն երիտասարդ։ Իդեպ, ուզում եմ ձեզ զգուշացնել, որ 10 րոպեից մեր սրճարանում լինելու է կենթանի երաժշտություն։ Այսօր երգելու են Թաթու Լավոյանը, Սպիտակցի Հայկոն, Աբրանցի Դավոն, Ժորդի Բարյանը եւ Վլեն։ Շնորհակալ որ շուտ զգուշացրեցիք։ Գնացինք։ Հաջողություն։ Pentrum în coțevan, o hațartă nevarțu. Ankerneru ascacan, pare că muharevan, mezoch numet ai tarsu. Lusavoru are în cor, par să vor să mătnicor, lini gasulini luis. Unde bima zis na ioch, dar va tras pe clică boh, voru menan full house. Tăhta hari pe să cvume Չեմ լույս, հաճախ ուրախ մեկ-մեկ անհույս, թե չեք ուզում այս պայքարից մնալ դու քարից դուրս, թե սարկավոր է ֆուլ հաուս, ապրել եմ ուզում ֆուլ հաուսում, սուս, սուս, ֆուլ հաուս, ով է ում լսում ֆուլ հաուսում, սուս, սուս, ֆուլ հաուս, իմ կյանքն եմ բազում միատնային սիրուն մատանիա, մեր նշանդրակին հենց սրանից եմ ուզում առնես, լավնա, չէ։ Հա, շատ։ Ճիշտ է, մի քիչ թանկա, որովհետև քարն է մեծ, բայց դե դու ինչ ունես մտածելու, պապայի ձեռնը քարի տակ չի։ Յանա, ինձ թվում է մենք շտապում ենք, դեռ նշանվելու ժամանակը չի։ Ճիշտ ես ասում Արսեն, ընդամենը 1 տարի ենք ընկերություն անում, բա մի 15 տարի ընկերություն չանենք, որ իրար լավ ճանաչենք։ Խելքի արի Արսեն, մեր տարիքի մարդիկ արդեն 2 երեխա ունեն։ Յանա, միջով ամուսնանալը երեխա ունենալը, ես ուզում եմ իմ կարիերայի մասին մտածեմ, հասկանում ես։ Վախենում եմ ընտանիք ստեղծեմ, իմանալով, որ այդ ընտանիքը չեմ կարող պահել։ Իսկ գագասից չես վախենում։ Այսինքն։ Այսինքն, մեր նշանդրեքի օրը վաղուց որոշված է։ Ու եթե գագասը իմանա, որ մեր նշանդրության օրը մենք փոխում ենք, նա ահա որ կտխրի։ Իսկ գագասի տխրելը շատ վատ հետևանքներ ա ունել։ Ու ասեմ ավել, իմ վերջին անգամ տխրելու պատճառով նա 3 տարի ազատազրկվեց։ Հա, Սակ ջան։ Դե հա, այսօր սրճարանում կհանդիպենք ցավը տանը։ Լավ։ Հելո, այդ ո՞վ էր։ Սակոն էր, իմ հին ընկերներից է, իրար է ժամանակին կավեն են խաղացել, հիմա հայտնի դերասան է դարել։ Հա, հետո, ինչի՞ համար ես հետը հանդիպում։ Սակոն, աղջկա սրտեր գերելու մասնագետ է, ու իրատված խորհուրդները Տաթևի սրտի բանալին գտնելու իմ միակ տարբերակն է։ Երանիք ես, իմ մոտ լրիվ հակառակ վիճակն է, ես չգիտեմ ինչ անեմ, որ Յանայից յանտամ։ Դրանից էլ հեշտ բա՞։ Գնասա, որ չես ուզում հետ ամուսնանաս։ Ֆելո, եթե ես Յանայի հետ չամուսնանամ, այն գագասն է հետս ամուսնանալու։ Ասեմ, գագասը հանցագործ է, իր համար ամենաարժեքավոր բանը դա ճիշտն է։ Հա, հետո։ Հետո, եթե դու Յանայից յանտաս, Յանայի գործած սխալի պատճառով, դու կլինես ճիշտ, ու այդ ժամանակ գագասը քեզ ոչ մի բան չի կարողանաս։ Իսկ եթե Յանան միջով նշանդրեք սխալ չգործի, Գործի,
Կգործի, ես մեր շատ լավ բան եմ մտածել, արի գնացիմ սրճան։ Երբ մուշեղը տանից դուրս եկավ, երբ մտավ տուն, այս ես չես տենամը։ Մուշեղ, այս ինչ ես անում։ Մարզակ եմ անում, Տամարաջան, չես տենամը։ Շատ էլ ճիշտ ես անում, Մուշեղ ջան, իդեպ ինձ առողջ տղամարդա պետք, դու հետևի քո առողջությանը։ Այսինքն, դե, այսինքն, որ դու առողջ լինես, որ օգնես իմ տան գործերում, օրինակ մահճակալը սնորոքես։ Ինչի քո մահճակալին ինչ ա եղել, որ… Ոյ, Մուշեղ ջան, չես պատկերացնի, նենց հա ճրճրում, ոնց որ հին մոթելի մահճակալ լինի։ Ինձ դու մա պիտի ինչ-որ բանով ամրացնել ու յուղել, ես քան բան, կգաս։ Ամարո ջան, հիմա չէ էլի, հիմա ուղղակի շատ հոգնած եմ, ահավոր հոգնած եմ, ամբողջ գիշեր քշել եմ, նոր հեսա գալիս եմ տուն, գնամ մի քիչ աշկ կպցնեմ, հետո կգամ։ Լավ, Մուշեղ, լավ, համենայն դեպս իմացիր, ես մահճակալի մոտ քեզ եմ սպասում։ Աստված ջան, խոսք եմ տալիս, որ օրը Տամարայից բրծա, այդ օրը մատաղ եմ անելու, թե չէ սենց որ շարունակվեց, մի օր ջղայն անալու եմ ու Տամարային մատաղում։ Ով, ես ինչ օգտած։ Ես քեզ ուշադիր լսում եմ, Արսեն, ինչի համար ես զանգել ու ինձ հետ կանչել սրճարան։ Յանա, ես քեզ հետ եմ կանչել, որ քեզանից ներողություն խնդրեմ, ու ասեմ, որ ես քեզ շատ եմ սիրում, դու ճիշտ ես, մենք պետք է շատ շուտ նշանվենք, որից հետո մտածենք մեր հարսանիքի մասին։ Արսեն, չեմ հավատում, որ ես ամեն ինչը քեզանից եմ լսում, ես էլ քեզ եմ շատ սիրում կյանքս։ Ռուբ ժամանակ նկարած տամեսը։ Յանա ջան, ես ծաղկի պունջը քեզ են նվիրել։ Ինչ սիրուն Արսեն, շատ ռոմանտիկ ես։ Յանա, ես ծաղիկների հեղինակը ես չեմ։ Ով ապերել։ Արս ճան, ճիշտ ես ասում, մի հատ շատ սիրուն, սիմպատիշնի, մի հատ շատ գեղեցիկ տղա էր։ Յանա, մենք պլանավորում ենք նշանվենք, իսկ դու երկար պագուներ ես խառասնում։ Արսեն, ազնիվ խոսք ես տեղյակ չեմ, թե ես ինչ ծաղկե փունջա։ Հիմա կպարզենք, սիրելի Յանա, շնորհակալ եմ երեկվա անմոռանալի երեկոյի համար, վաղը սպասում եմ քեզ նույն տեղում, նույն ժամին, քո սիրելի փղիկ։ Փղիկ Յանա։ Արդյոք գժվել ես, ես չգիտեմ ես ինչ ծաղկե փունջա, ես սխալմունք հա։ Սխալմունքը Յանա, մեր հարաբերություններն են, վերջերս չեղել եմ համարում մեր նշանդրեքը, մեր մեջ ամեն ինչ վերջացած է։ Մուշեղ, աչքիս լավ հոգնած ես, կարող եմ մի հատ ռոյալի բուխը մեր թարմանայիր։ Եվ,
Բաց չէր լինի, գիտես։ Բա վերկաց դիրում է սպասում։ Տամարան լինի կասես մուշեղը խորը քնած է։ Հրաչ։ Քուրս, որը ո՞նց ես։ Լավ եմ, Հրաչ ջան, դու ո՞նց ես։ Լավ եմ, քուրս, դու ո՞նց ես։ Լավ, Հրաչ, դու ո՞նց ես։ Ասացի լավ եմ, քուրս, մի բանը մի անգամ եմ ես։ Հրաչ ջան, բայց ի՞նչ անակնկալ էր, որ եկել ես։ Անակնկալը քուրս, Մոսկվայից է, պապան փող ուղարկել ու տենց ասել է, որ օբշի բերեմ տամ քեզ։ Բա ինչի՞ գալուց առաջ չզանգեցիր, զգուշացնեիր, որ գալիս ես։ Ոնց չզանգեցիր։ Գալուց առաջ զանգեցի, դուռը չլսեցիր, քուրս։ Փապրես վելո պլանը աշխատեց։ Արս ոնց կարար իմ պլանը չաշխատեր, դու չգիտես, որ ես աղջիկների հետ հարաբերությունների ձախողման մասնագետ եմ։ Ում է տա պետք հարաբերությունները փչացնել, ասա խորհուրդներ կտամ։ Հելո հուսանք, որ այդ մասնագիտությանից վերջին օրն է։ Ոնց էլ ինքը դերասանանգերդ մի օգուտ կտա։ Հուսանք, իրան եմ սպասում։ Եթե ինքն էլ որևիցե օգուտ չտվեց, ես ստիպված դառնալու եմ կուսակարոն։ Գագաստան։ Ալո։ Գագաս ջան, ես սրճարանում եմ։ Դե գեոլոկացիա չփոխես, հեսա 20 րոպեից դատս բրցնում ա ու գամը։ Գագաս նակալի պետքա պատրաստվել։ Արսեն ընդհանրապես մի լարվի։ Ճիշտը մի հատա, ու այդ ճիշտը մեր ձեռնա։ 1, 2, 3, 4, 5, 5, 4, 3, 5, 5, 4, 3, 5, 5, 4, 3, 5, 5, 4, 3, 5, 5, 4, 3, 5, 5, 4, 3, 5, 5, 4, 3, 5, 5, 4, 3, 5, 5, 4, 3, 5, 5, 4, 3, 5, 5, 4, 3, 5, 5, 4, 3, 5, 5, 4, 3, 5, 5, 4, 3, 5, 5, 4, 3, 5, 5, 4, 3, 5, 5, 4, 3, 5, 5, 4, 3, 5, 5, 4, 3, 5, 5, 4, 3, 5, 5, 4, 3, 5, 5, 4, 3, 5, 5, 4, 3, 5, 5, 4, 3, 5, 5, 4, 3, 5, 5, 4, 3, 5, 5, 4, 3, 5, 5, 4, 3, 5, 5, 4, 3, 5, 5, 4, 3, 5, 5, 4
Ինչ չի դա զողը ծեր կյանքում 500 դոլար չէր տեսը։ Չէ, հրաշ ջան, ուղակի ուղակի զարմացել եմ, որ պապան այսքան շատ փող ուղարկել։ Գուրս պապան միշտ էլ 500 դոլար ուղարկում։ Ահա, ուղակի հիմա որ դոլարի կուրսը բարձրացել է, առաջվա 500 դոլարի ու հիմիկվա 500 դոլարի տարբերությունը շատ մեծ է։ Ես չեմ մտածում։ Ահա, ճիշտ է։ Պաստորեն ապարը լավ էլ հարուստ է։ Մի խոսքով, Սակ ջան, մի հատ աղջիկ կա, որին սիրարվել եմ, բայց ոչ մի ձև չեմ կարողանում սիրտը գրավեմ, էլի։ Դե դու էլ դրա վարպետն ես, ուզում եմ մի քանի հատ խորհուրդ տաս։ Պարզա, Ֆելո ջան։ Չնայած արդեն մեծացել եմ, երեխեք ընտանիք էլ առաջվա սակուն չեմ, բայց հեշտից էլ հեշտ է, կօգնեմ քեզ։ Ընդհանրապես դժվար չի աղջկա սիրտը գրավել։ Երեք կարևոր փուլ կա, պիտի հաղթահարես։ Ուրեմն սենց, փուլ առաջին, աղջիկները սիրում են աչքերով։ Առաջին փուլը հաղթահարված է, փուլ երկրորդ։ Աղջիկը սիրում է նաև ականջներով, դրա համար ինչ-որ հաճելի բան պիտի ասել, անպայման։ Ներեցեք, շնորհակալություն, որ դուք մտածում եք իմ առողջության մասին։ Այսինքն, ձեր ժպիտը իմ կյանքը երկարացրեց, հաճախ ժպտացեք։ Շնորհակալություն։ Երկրորդ փուլն էլ անցանք։ Դե, քանի որ արդեն աղջիկը աչքերն ու ականջները գրպանը դրած են, պիտի շահենք ուղեղը, ամենակարևորը։ Բայց ամենակարևորը հասկանալ, թե այդ ուղեղում քանի կոպեկի խելք կա։ Այսինքն, նայ։ Կներեք, կարելի է ևս մեկ հարց։ Իսկ ով է ավելի շատ սիրված, Թումանյանը թե Տերյանը։
չեմ կարա ասեմ, ճիշտ ասած ես ավելի շատ սիրում եմ հյուսիսային պողոտան։ Ահա տենց այդ հոպարը այդ օրվանից փոխվավ դարավ հորքուր։ Լիկա ջան, բարև։ Բարև ձեզ, տիկին Տամարա։ Ծանոթացեք, եղբայրս է Հրաչը, մեր հարևանուհին է տիկին Տամարան։ Ա, ես մի անգամ ձեզ տեսել եմ դիտանցքից։ Ինչ անցքից? Դիտանցքից։ Միջանցքից? Հալի, միջանցքից, իմ դրան դիտանցքից։ Հրաչ, շատ հաճելի։ Տամարա, շատ հաճելի է։ Հրաչ, շատ հաճելի է։ Տամարա, շատ հաճելի է։ Ինձ է։ Լիկա, մուշեղը տանը, չի՞։ Լիկա ջան, մուշեղը ով ա։ Ոնց ով ա։ Մուշեղը Լիկայի ամուսնու եղբայրն ա։ Լիկա ջան, դու ամուսնացած ես։ Հրաչ ջան, ամուսնացած եմ, ու դու էլ տեղյակ ես այդ մասին։ Լիկա, ինչի ես աչքով տալի։ Աչքով չեմ տալիս, ուղղակի աչքիս մեջ բան ա մտել, որ խնդրեմ հետ կփչես Հրաչ։ Ես գնի կծնդած կնիկա, ինչ ասում խելոք համաձայն, ես կեզ հետո կբացատրեմ։ Լիկա, ինչ ես կամաց խոսում, մի քիչ բարձր խոսա, մարդ բան հասկան, այո։ Տիկին Տամարա, մուշեղը տանը չի, հենց գա, ես ձեզ տեղյակ կպահեմ, հա։ Լավ, որ մուշեղը գա, կասես ես Իրան եմ սպասում։ Լավ, անպայման կասեմ։ Լիկա, ես Թամարիկի ինչ էր խոսում, ի՞նչ մուշեղ։ Հրաչ, այս կնիկը տունը մնացած ցնդած կնիկա, ինքը իր համար տղամարդկանց կերպարներ է հորինում, օրինակ ինքը մտածում է, որ ես ու Տաթևը այս տանը երեք տղաների հետ ենք ապրում, ծանոթից մեկին էլ ինքը համագրում է։ Ինչ անում։ Դե սիրում է էլի, հենց այդ մուշեղին, որ ասում էր։ Մի խոսքով ես Թամարիկի գլխի մեջ մի քանի բան պակաս է։ Հրաչ, կարող ա գտուն ժամերով ինչ-որ մեկի հետ խոսի։ Դուք կինոյի մեջ եք քուրս։ Արսեն, մի ժամ առաջ Ջանան էր զանգել, լացում էր, քանի որ Ջանան իմ քուրն է ու իր աչքերից արցունք է թափում, նշանակում է մի տեղ պտի արում թապվի։ Ինչ է, կարվել եք։ Կագար ճան, Ջանան ինձ դավա ճանել է։ Ինչ է սիրարը։ Ես է, ես էլ ապացույց։ Ես ու Ջանան ես նույն սրճարանում նստած էինք, մեկ էլ ինչ-որ մի անձնավորության կողմից ես ծաղկե փունջ ու բացիկը բերեցին, տվեցին Ջանային, ես էլ բացիկը Գագաս ջան, կարամ կարդամ, լսես, սիրելի Ջանա, շնորհակալ եմ երեկվա անմոռանալի երեկոյի համար, վաղը սպասում եմ քեզ նույն տեղում նույն ժամին, քո սիրելի փղիկ։ Կարթա, որ դու էլ համոզվես, Գագաս ջան։ Չեմ ուզում կարթա։ Գագաս ջան, կարթա էլի։ Կարթալ չգիտեմ, Արսեն։ Քեզ հավատում եմ։ Քանի որ դու մեր Ջանայի ընկերն ես, ուրեմն իմ ընկերն էլ ես, իսկ իմ ընկերները ինձ չեն խաբում։ Գագաս, իմ ու Ջանայի մեջ ամեն ինչ վերջացավ, վերջ։ Իհարկե վերջացած է, քանի որ դու մեր Ջանայի ընկերն ես, ուրեմն մեր ընկերն էլ ես, իսկ իմ կյանքում թույլ չեմ տա, որ իմ ընկերը կակոյնի բուց ֆրֆրացողի հետ ընկերություն է։ Նենց որ քո Ջանայի մեջ ամեն ինչ վերջացած է, պայմանավորվեցինք։ Պայմանավորվեցինք, Գագաս ջան։
Մի խոսքով չես լարվում, ու հետը խոսալուց վստահ կեցված կես ունեմ։ Միշտ հիշի, աղջիկները սիրում են ինքնավստահ տղամարդկանց։ Եղավ, մեր սիսակ ջախորդների համար։ Ընտրեմ։ Հայ, դեպ, նա էլ հավանածս աղջիկն է։ Բարև ձեզ, ինչ-որ բան կցանկանաք։ Չէ, շնորհակալություն։ Իդեպ ես ձեզ շատ եմ սիրում։ Որպես դերասան, իհարկե, հիանալի եք խաղում։ Շնորհակալություն։ Աչքերիս չեմ ավատում, որ ձեզ տեսնում եմ։ Ես իմ համար անհասանելի երազանքա միշտ եղել ձեզ տեսնելը։ Ես Տաթևիկն եմ։ Սարգիս։ Շատ հաճելի է։ Դե գնացի քուրս ցավոտ տանեմ, քեզ լավ նայի, որ հանգարց բանմանասողը լնի, կասես, որ միանգամից շիրմակարը զակաստան։ Անպայման, Հրաշ ջան։ Լիկա ջան, մուշեղը չի եկել։ Չէ, Թամարիկ ջան, մուշեղը հելը չի եկել, բայց իրա փոխարեն Նապոլեոնն էր եկել։ Ոսում է Հիտլերի մերը վաղ առավոտ խաշա դնելու։ Եթե տնական առաջ եկալ, արի մի բաժակ բան խմենք։ Լուսի, Լիկա, ես ինձ թվաց, թե եղբայրդ ինձ ձեռը առնում։ Չէ, դեքի Տամարա, ձեզ ընդամենը թվաց, ուղղակի Հրաչը մի քիչ տարօրինակություններ ունի, դպրոցական տարիքում ծանրամարտի պարապմունքի ժամանակ ծանրաձողը ընկել է գլխին, ու այդ օրվանից վիճակը շատ ծանր է։ Լիկա ջան, ինչ ասացիր, խղճ տղա, մարմինս փշաքաղվեց, բույը տեղը, տեսքը տեղը։ Ոչինչ, դեքի Տամարա, դա ինչ արած։ Լիկա, մուշեղից ինչ կա։ Դեռ չի եկել տեքին Տամարա։ Լավ, որ տեսնես, կասես ես դեռ նրան սպասում եմ։ Կյանքս կերակ էլի։ Մուշեղ Հրաչը գնաց կարած դուրս գաս։ Մուշեղ Խնդրեմ մի հատ այստեղ ստորագրեք, եթե կարելի է։ Շնորհակալ եմ։ Մեկ էլ մի հատ նկարվենք, էլի, հիշատակվում եմ։ Մոռացա ասեմ, իդեպ ես դերասանուհի եմ, թատրական ինստիտուտում եմ սովորում։ Կուզեի համարս ձեզ մոտ թողնել, եթե ինչ-որ դեր լիներ համապատասխան զանգ տայեք, ես անչափ երջանիկ կլինեի։ Տաթևիկ, դու արդեն չափերը տանցնում ես։ Տեսնում ես, մարդու հետ նստած զրուցում ենք, երեկ չի գալիս, մտնում ես խոսակցության մեջ, մի հատ այդ ժամերով չես թողնում շփվենք։ Ո՞նց ինչ եմ արել։ Հենց հիմա գնաս տեղից, թե չէ մենեջերին կասեմ, որցի ժամանակ ինչով ես զբաղված։ Ինչ արեցիր, էլ ինչ արեցիր։ Դու քո հարաբերությունները աղջիկը փչացրեցիր, ինչի համար մի հատ ստից խանդի համար։ Բայց ես չեմ խանդում։ Չես խանդում։ Հալա խանդում եմ։ Լիկա, պատկերացնում ես այդ հիմարը ինձ ինչ խայտառակ արեց։ Ախր հասկանում ես, Սարգիսի հետ ծանոթությունը հայտնի դառնալու իմ միակ շանսը կարար լիներ։ Ոչինչ, Տաթև, մի նեղվի։ Ֆելոն չթողեց, որ դու հայտնի դառնաս, իսկ մենք կանենք հակառակը։ Մենք այնպես կանենք, որ Ֆելոն կդառնա շատ հայտնի։ Այսինքն։ Այսինքն, հիշում ես, որ Ֆելոն մի օր գիտեր տանը մենակը, իսկ մենք դռան արանքից նկարում ենք իր հերոսությունները։ Ճիշտ է։ Ֆելո, կյանքիս մեջ առաջին անգամ մուշեղին հասկանում եմ։ Եվաներից ազատվելը շատ լավ բան է։ Դու ինչ արեցիր։ Սաքոյի խորհուրդները օգնեցին։ Չէ, հակառակը։ Տաթևիկը հենց Սաքոյին տեսավ, եկավ նստավ մեր սեղան ու ջերմ զրույցի բռնվեց։ Ես էլ չդիմացա, խանդեցի ու Տաթևին կօգտեցի։ Ոչինչ, Ֆելո, մի օր էլ դու հայտնի կդառնաս, Տաթևիկը կընկնի քո հետևից։ Վերջ, տեսանյութն արդեն ինտերնետում է։ Մնում անում, մտածեք։
Երիտասարդը համբուրվում է ձմեր պապիկի հետ։ Չէ՞։ Վերջ։ Այսօր Ֆելոն դառնում համացանցի հիթը։